Առաջադրումներն ու ցուցակներն արդեն կան Խորհրդարանական ընտրությունների նախնական որակումը մրցակցայինն է, սա ՀՀԿ-ի վերլուծությունն է։ Առաջադրված քաղաքական ուժերը ունեն լայն գաղափարական հորիզոն։ Գալիք ընտրություններին մասնակցելու են ինչպես կոմունիստները, այնպես էլ ծայրահեղ ազատականները, մասնակցել են տարբեր արտաքին քաղաքական կողմնորոշում ունեցող ուժեր, մասնակցելու են ազգային պահպանողականները, սոցիալիստները, լիբերալները եւ այս ժողովրդավարները այս տեսակետից գաղափարական առումով ակնհայտ է, որ ընտրությունը լինելու է մրցակցային։ Արմեն Աշոտյանն արդեն կուսակցությունների կարգախոսներն էլ է ուսումնասիրել, դրանք հիմնականում արտացոլում են հասարակության ակնկալիքներն ու կուսակցությունների հավակնությունները։ Սոցիալ-տնտեսական զարգացումը հիմնական դրույթն է, ՀՀԿ փոխնախագահը կանգ է առնում իրենց կարգախոսի վրա՝ անվտանգություն եւ առաջընթաց։ Այս հանգամանքը թելադրված չէ պարզապես այն իրավիճակով, որ ՀՀԿ նախագահը, Հայաստանապետության նախագահը երկգուն գլխավոր հրամանատարն է զորքերի, ոչ էլ այն պատճառով, որ պաշտպանության նախարարը մեր առաջին համարն է համամասնական համապետական ցուցակը։ Իրականում անվտանգային գործոնը կարևորագույններից մեկն է տարածաշրջանի համար, կարևորագույններից մեկն է Հայաստանի եւ Արցախի ապագայի համար։ Այս խորհրդարանական ընտրությունը պետք է լինի գաղափարների ընտրություն, հենց այդ կոնտեքստում էլ կուսակցությունը կպայքարի։ Ով է իրենց գաղափարական մրցակիցը, Արմեն Աշոտյանն անուն չի տալիս, միակ մրցակիցը չլուծված խնդիրների փաթեթն է, բայց ընտրական թեժ պայքարը աչքաթող չի անի գլխավոր մարտահրավերը՝ սահմանային լարվածությունը։ Հարևանները դա հասկացան նաև նախորդ շաբաթ կատարած ակտիվացումից հետո։ Արցախի Հանրապետությունը անպաշտպան չի մնալու այն պատճառով, որ Հայաստանը զբաղված է խորհրդարանական ընտրություններով։ Աշոտյանի բնութագրմամբ ՀՀԿ-ն խորհրդարանական քարոզարշավին մի քանի դեմք կունենա՝ Սերժ Սարգսյանը որպես անվտանգության երաշխավոր, Կարեն Կարապետյանը որպես առաջընթացի։ Քարոզարշավին էլ ցույց կտան երկրի զարգացման իրենց մոդելը բոլոր հեռանկարային ոլորտներով։ Քաղաքական բանավեճերից չեն խուսափի, բայց անձնավորված սպիտակավորում չի լինի, իրենք պատրաստվում են սպիտակ քարոզարշավի, ինչն էլ խորհուրդ են տալիս մյուս ուժերին։ Մանուիրիցյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։